իրավական շփոթ։ Համատերությունների խնդիրը գնալով սրվում է, ինչ անել, երբ առանց հիմնավորման գումարներ են գանձվում։ Ինչպես առողջացնել եւ ոտքի հանել սնանկ ճանաչված ընկերությանը, սնանկության մասին օրենքում նոր փոփոխությունների նախագիծ։ Համատերությունները ստացվում են բազմաբնակային շենքերի բնակիչների կողմից եւ պետք է ծառայեն քաղաքացիներին։ Միջազգային ներկայումս փաստաբանների փոխանցումով համատերությունները վերածվել են հարկային մարմնի։ Գևորգ Թուսունյանը մասնակիցների հետ մի շարք խնդիրներ է վերհանել մարամասնային ռեպորտաժում։ Գայան Եղուկասյանը 2010 թվականից չի բնակվել իրեն պատկանող բնակարանում։ Համատիրությունը թեև պարտավոր էր ամեն տարի ծանոթել նրան վարձավճարների գանձման մասին, սակայն միայն 4 տարի անց դիմել է դատարան պահանջելով գումարի բռնագանձում։ Կայացվել է դատավճիռ հոգու հայցվորի։ Որից հետո ես դիմեցի վերաքննիչ դատարան, եւ հիմա վերաքննիչը նորից որոշել է, որ գործը նորից պետք է վերանայվի, եւ այստեղ ինձ մոտ այդ ընթացքում բնականաբար առաջացան բազմաթիվ հարցեր։ Այդ որ ծառայությունն է եւ այդ ծառայության գումարը, որ ես պետք է վճարած լինեի, ոնց է կազմվել։ Եթե նախկինում համատիրության հայցերը դատարանների կողմից մերժվում էին, ապա ներկայումս պրակտիկան փոխվել է, դրանք մեծամասնությամբ բավարարվում են, պնդում է փաստաբան Ծովինար Բալայանը։ Թերևս դա կարելի ասել պայմանավորված է նրանով, որ եթե նախկինում դատարանը քննության առարկա էր դարձնում այն հարցը, թե ինչ աշխատանքներ են կատարվել համատիրության կողմից, արդյոք այդ աշխատանքները եղել են անհրաժեշտ եւ բխել են քաղաքացիների շահերից, ներկա դրությամբ այդ հարցերը ընդհանրապես քննարկման առարկա չի դառնում։ Ավելի շատ համատիրության հայցերը նայում են ըստ օրենքի, որ անձը ունի վճարման պարտականություն, եւ բավարարում են համատիրության հայցերը։ Համատիրությունները պարտավոր են տեսանելի դարձնել իրենց աշխատանքները։ Մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ինստիտուտի իրավաբանները դատարանի միջոցով պահանջել էին համատիրությանը ներկայացնել բոլոր փաստաթղթերը։ Այս գործողությունից հետո համատիրությունը սկսեց պատշաճ աշխատել։ Նրանք հասկացան, որ պետք է հաշվետվություններ լինի, շուտ ծառայություն պետք է մատուցեն, որ պահանջեն եւ այլն, բայց որոշ բաներ ինքը տենց էլ ինքը տեղ շատ տեղ ունի բացելու, ու մի քանի մակարդակում է խնդիրներ, էլի մեկը ասենք, չգիտեմ, մշակութային հարց է, այդ տեսակ համակերպություն ստեղծելու հարց է, այդ տեսակ միավորում ստեղծելու հարց է, դա պատասխանության հարց է, օրինականության եւ ծառայությունի որակել մատուցման խնդիր է։ Ինչպես անել, որ համատերության վճարները չվերածվեն հարկատեսակի։ Օրենսդրական դաշտը կարգավորման կարիք ունի։ Առաջարկվում է համատերությունների անդամների երկու տարբերակում մտցնել։ Որպես բնակվող, եթե անձը չի օգտագործում ընդհանուր սանիտարական մաքրման անհրաժեշտություն, չի առաջանում այդ անձի գործունեության հետևանքով վերելակի, չի օգտվում, ապա ինչի համար պետք է նա վճարի։ Այդ առումով, եթե անձը չի օգտվում ծառայությունից, օրենք հնարավորություն պետք է տա, որ անձը նաև չվճարի չօգտված ծառայության համար։ Հայաստանյան իրականությունում եզակի են դեպքեր, երբ սնանկ ճանաչված ընկերությունները վերսկսում են իրենց գործունեությունը։ Պաճառը նաև գործող օրենսդրությունն է, որը բավարար մեխանիզմներ չի տալիս ընկերությանը ֆինանսապես առողջանալու համար։ Սնանկության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու վերաբերյալ նախագիծը միտված է հենց այդ մեխանիզմների ներդրմանը։ Մարամասներ Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Սնանկ ճանաչված ընկերություններին կործանման տանելու փոխարեն պետք է հնարավորություն տալ ոտքի կանգնել։ Սա բխում է եւ պարտատիրոջ եւ պարտապանի շահերից։ Սնանկության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ անելու վերաբերյալ նախագծի նպատակը հենց ֆինանսապես առողջացման երաշխիքների ներդնումն է։ Ինչպես գիտեք, պրակտիկան մեր մոտ հիմնականում ավարտվում է նրանով սնանկության գործերի, որ լուծարվում են, դադարում են ընկերությունների գործունեությունը, ուստի այդ խնդրի լուծման համար որոշակիորեն փորձել ենք բարելավել ֆինանսական առողջացման նորմերը, հնարավորություն տալով ավելի երկար ժամկետ տալով ֆինանսական առողջացման ծրագրի իրականացման համար։ Ոլորտի մասնագետները նշում են, որ սնանկ ճանաչվելուց հետո ընկերության լուծարումը կանոն է դարձել։ Սնանկության գործերով կառավարիչների կոլեգիա ինքնակառավարող կազմակերպության տնօրեն Խաչատուր Ղահրամանյանն իր պրակտիկայում եզակի դեպքեր է հիշում, երբ սնանկ ճանաչված ընկերությունները ֆինանսապես առողջանալու ծրագրեր են ներկայացրել։ Ներկայումս գործող օրենքի տեսակետից առողջացման ծրագիրը 3 տարի է, 2 տարի գումարած 1 տարի ժամկետ է ենթադրում, եւ շատ դեպքերում տնտեսավարող սուբյեկտները հնարավորություն չեն ունենում այդ ժամկետներում իրականացնել իրանց իրավունքները, որտեղ բոլորիս հայտնի է, որ ճգնաժամ կա տնտեսական, եւ այդ առումով ժամկետների երկարաձգումը շատ ողջունելի է, եւ առավել հնարավորություն կտա
օրենքով սահմանված կարգով առողջացման ծրագիր ներկայացնել։ Օրինագծի մշակման աշխատանքների մասնակցող փորձագետ Կարապետ Բադալյանը նշում է, որ հատուկ գերաշխիքներ են մշակվել առողջացման ծրագիրը ֆինանսավորողի համար։ Պարտապանին ֆինանսավորում տրամադրողը գրանցվում է որպես պարտատեր և նրա պահանջը բավարարվում է առաջնահերթ։ Մեր օրենքը նախատեսում է, որ հնարավոր է պարտապանին ֆինանսական առողջացման ծրագրի ընթացքում վարկավորում իրականացվի ֆինանսավորում առողջացման ծրագրի, սակայն որևէ երաշխիք չեր տալիս այդ ֆինանսավորում իրականացնողների համար, այնինչ մենք փորձեցինք այդ խնդիրը լուծել, որ շատ մեծ ռիսկի է դիմում ֆինանսավորողը, երբ որ սնանկության վարույթում գտնվող կազմակերպությանը փորձում է ֆինանսավորել։ Խաչատուր Ղահրամանյանը թեև ողջունելի է համարում օրենքում փոփոխությունների նախագիծը, այնուամենայնիվ նկատում է, որ կան նաև խնդիրներ։ Մասնավորապես խոսքը վերաբերում է ընկերությանը սնանկ ճանաչելու վճիռը հետաձգելու վերաբերյալ սնանկության գործերով կառավարչի կողմից դատարանին ներկայացվող դիմումների ժամկետներին։ Այդտեղ ժամկետներում հնարավոր չէ պարտավորությունը կատարել։ Օրինագծի նախաձեռնողները սակայն նշում են, որ հանրության ներկայացված է նախագծի աշխատանքային տարբերակը և քննարկումների արդյունքում դեռևս լրամշակումներ կարվեն։ Ահա այն ճանաչելի իրավական շաբաթը ձեզ համար, իրացեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։